Առաջին լրատվականը շարունակում է աշխատանքը, տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարև ձեզ։ Այս պահին հյուրընկալել եմ քաղաքագետ Սուրեն Պետրոսյանին, բարև ձեզ։ Շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Ընդդիմադիր ուժերը մինչև երեքշաբթի ժամը 12-ը փաստորեն վերջնաժամկետ ներկայացրեցին, տվեցին վարչապետ Նիկոլ Փաշինյանին հրաժարական ներկայացնելու համար, հակառակ դեպքում կոչ են անելու հանրությանը դիմել անհնազանդության զանգվածային ակցիաների։ Սա վերջնագիր էր ուղղված Նիկոլ Փաշինյանին եւ արդյոք իշխանությունը կքննարկի ընդդիմության այս պահանջը, համեցեք։ Շնորհակալություն հրավերի համար։ Նախ ես չեմ կարծում, որ կբավարարի այդ վերջնագիրի իշխանությունը, որովհետեւ բոլորիս համար շատ պարզ է, որ իշխանությունը այս պահին բավականին ամուր, այսպես ասած, կարճած է այդ աթոռից, ներողություն եմ խնդրում այսպես էմոցիոնալ բնութագրման համար, բայց սա իրականում փաստ է եւ դա առաջին հերթին անհնար է լինելու այն պատճառով, որովհետեւ նրանք տեսնում են անձնական անվտանգության խնդիր, ոչ միայն վարչապետը, այլ նաեւ ամբողջ թիմը, որովհետեւ բազմիցս եւ հարթակներից եւ սոցիալական մեդիայով անընդհատ հնչում են, որ դուք դատվելու եք, դուք ճողոպրելու տեղ չեք ունենալու եւ այլ, այսինքն հետ ճանապարհ ուղակի չեն թողում իշխող ուժին, որպեսզի նրանք թողեն այդ դիրքը կամ աթոռը։ Բայց Վանեցյանը, եթե չեմ սխալվում, անվտանգության երաշխիքներ տվեց շաբաթ օրվա հանրահավաքի ժամանակ Նիկոլ Փաշինյանին։ Գիտեք ինչ, հատուկ են այսպես երաշխիքները, որոնք ոչ ֆորմալ բնույթ են կրում, ըստ էության որևիցե բան դեր չեն խաղում եւ դուք կարող եք ընդհանուր տրամադրություններին ուշադրություն դարձնել։ Բայց նաեւ այս իշխանությունը բավականին մեծ նվեր է այս պահին արտաքին դերակատարների համար, որովհետեւ այն իշխանությունը, որը կանգնած է տապալված պետության գլխին եւ ինքն է այդ տապալման գերագույն եւ գլխավոր պատճառը, շատ ավելի հեշտ մանիպուլացվող է եւ շատ ավելի հեշտ է գնում սակարկությունների, որովհետեւ նա այս դեպքում խնդիր ունի ոչ միայն ապահովելու իր իշխանությունը գոնե ինչ-որ ժամանակով, այլ նաեւ ինքը ունի խնդիր սեփական թիմի եւ իր սեփական անվտանգությունը իր աշխատավորելու։ Եվ հետեւաբար մենք պետք է պատրաստենք, որ այս իշխանությունը երկար մնալու դեպքում կամ հնարավորինս երկարաձգվելու պարագայում շատ ավելի անհամաչափ զիջումների են գնալու բոլոր մակարդակներում, քան պետք էր։ Առաջին նախագահը կրկին բարձրաձայնում է քաղաքացիական պատերազմի վտանգի մասին, Լևոն Տեր-Պետրոսյանը այս մտքին հղացել է փաստորեն Վազգեն Մանուկյանի այն արտահայտությունից հետո, որ Նիկոլ Փաշինյանը պետք է հանգիստ հեռանա, եթե չհեռանա, փաստորեն գազազած ժողովուրդը իրեն կհոշոտի։ Հստակ է, որ Փաշինյանը, դուք էլ նշեցիք, որ չի պատրաստվում հեռանալ։ Ինչ է սա ենթադրում, նրան բռնությամբ են հեռացնելու։ Առաջին հայացքից կարող ենք այդ բառաֆոնդը վերլուծելով մտածենք, որ բռնության կոչ է, բայց ես շատ ավելի կուզենայի լսել Վազգեն Մանուկյանի խոսքը կամ թեկուզ հանրային ինչ նկատի ուներ այդ հոշոտել բառի տակ, այսինքն կգնան կհաբեկեն ընտանիքը, կգնան կհաբեկեն, չգիտեմ, այլ ֆորմատով, բայց շատ կարևոր կլինի մենք լսենք իր մեկնաբանությունը, բայց ըստ էության եւ առաջին նախագահի խոսքը եւ Վազգեն Մանուկյանի խոսքը ըստ էության սրում են այս քաղաքական վիճակը եւ հենց տանում են քաղաքացիական պատերազմի, որովհետեւ եթե նույնիսկ դուք դրա նախադրյալները չունեք, իսկ մենք գիտենք առաջին նախագահը մինչեւ Վազգեն Մանուկյանի այս խոսքը անընդհատ ասում է, որ ես մտավախություն եմ քաղաքացիական պատերազմի։ Երբ որ դուք այս լեզվամտածողությունը բերում եք արդեն դաշտ, դուք պարարտ հող եք ստեղծում քաղաքացիական պատերազմի համար։ Այն էլ առաջին նախագահի մակարդակով։ Մեկ ուրիշ խնդիր է, երբ որ այդ խոսքը ես ասեմ, երբ ունեմ օրինակ եմ ասում պայմանական 10 հոգի լսարան, մեկ այլ է, երբ առաջին նախագահն է դրա մասին ասում։ Մենք սրանով ըստ էության ստեղծում ենք պարարտ հող եւ այդ պարարտ հողը շատ ավելի ամրացնում է Վազգեն Մանուկյանի կողմից, որ ասում է կհոշոտեն կամ ժողովուրդը չի ների եւ այլն։ Իրականում մենք այս վտանգը չափազանց այսպես սուր կախված է մեր գլխից, բայց մենք փոխանակ այս իրավիճակը գնանք թույլատնելու, մենք անընդհատ բոլոր հարթություններում ասում ենք, որ ահա քաղաքացիական պատերազմ կա, քաղաքացիական պատերազմի վտանգ կա։ Սա լրջագույն քաղաքական խնդիր է, որը կարող է սպառնալ եւ մեր պետության անվտանգություն եւ ընդհանրապես հայկականության անվտանգության, որտեղ մենք այս պահին ունենք ուղղակիորեն հայկականության անվտանգության սպառնալիքներ։ Որովհետև ես էլ եմ ասում, մենք 30 տարվա ընթացքում չենք ունեցել այս աստիճան տապալված պետություն, որտեղ մենք չենք կարող երաշխավորենք մեր սահմանները, ունենք
ռազմագերիների խնդիրներ, ունենք անհահռելի մեծ արտագաղթի վտանգ, որը կախված է մեր գլխին։ Դուք պատկերացնում եք, որ սահմանները բացվի, ինչ արտագաղթ է սկսվելու։ Ունենք սոցիալ-տնտեսական լրջագույն ճգնաժամ, քաղաքական խորքային ճգնաժամ եւ այսպես ճգնաժամերի մի ամբողջություն։ Եվ դրան գումարում ենք նաեւ լուծումների փոխարեն անընդհատ այսպես սիգնալներ, որ քաղաքացիական պատերազմ է սկսվում, քաղաքացիական պատերազմ պետք է թույլ չտանք, որ սկսվի երկու կողմից։ Սա իհարկե լուրջ քաղաքական ճգնաժամի արդյունք է։ Տեր-Պետրոսյանը նշում են նաև, որ իրենց խառնվածքով, համառությամբ, արկածախնդրական հակումներով եւ մինչեւ վերջ գնալու մոլուցքով Վազգեն Մանուկյանը եւ Նիկոլ Փաշինյանը կարծես երկվորյակներ լինեն եւ նրանք պատրաստ են մինչեւ վերջ գնալ առճակատման։ Այսինքն ինչ է սա ենթադրում, Լևոն Տեր-Պետրոսյանի մտքերը առաջիկայում հնարավոր է իրագործվեն, նաև ուզում եմ չբացառենք եւ չմոռանանք այն հանգամանքի մասին, որ շաբաթ օրվա հանրահավաքից հետո փաստորեն Վազգեն Մանուկյանը ժողովրդին առաջնորդեց դեպի կառավարական առանձնատուն։ Տեսեք, ես կփորձեմ կոնկրետ անձերին չանդրադառնալ, որովհետև այն ինչ ես փորձեմ ասել անձերի մասին, ավելի շատ խոսելու է ինքս իմ մասին, քան խոսելու է այդ անձերի մասին։ Բայց ինձ մի հարց է հետաքրքիր, որ այս ոչ թե հետաքրքիր, այլ շատ երկար ժամանակ այդ հարցից տանջում է։ Մենք շատ ենք խոսում, որ հայ ազգը կերտող, արարող, ստեղծող ազգ է։ Եվ մենք շատ ենք աշխարհում տարբեր հարթություններում դրա մասին խոսում։ Ինձ համար այդ հարցը բավականին ցավոտ է, որ ինչի հայ ազգը իրականում չի կարողանում գեներացնել գաղափարներ եւ առաջնորդներ եւ ինչ ենք մենք պատտվում անընդհատ տեղապտույտ կատարում այն մարդկան շրջանում ում մենք արդեն տեսել ենք գոնե եթե մենք անձամբ այդ ժամանակ չափահաս չենք եղել եւ չենք տեսել կարող այդպես լավ չվերաիմաստավորենք բայց գոնե մնացած ժողովուրդը տեսել է դա մենք ինչի համար չենք կարողանում դուրս գալ այդ շրջապտույտից ինչն է մեզ խանգարում Էլ եմ ասում, մենք չունենք միտք, չունենք գաղափար, չունենք այդ գաղափարները կրողներ, որ մենք անընդհատ անցյալի հարացույցի մեջ ենք։ Մենք 2018 թվականից մինչ այսօր քննարկում ենք անցյալը, թե իրադարձությունների շրջանակներում եւ թե մարդկան շրջանակներում, եւ անընդհատ այդ անցյալից վեր ենք հանում մարդիկ, որոնք ըստ էության էլի գեներացնելու են այդ անցյալը։ Իսկ միգուցե այդ անցյալի մեղավորները, եթե 2.5 տարիների ընթացքում պատժվեին, մենք այսօր չէինք անդրադառնա այդ անցյալին։ Գիտեք ինչ, պատժվելը պետք է լինի խիստ իրավական հարթությունում, այլ ոչ թե քաղաքական հետապնդումների հարթությունում։ Բայց 2018 թվականից ի վեր մենք այդպես էլ չկարողացանք ընդդեմի հարացույցը փոխարինել հանունի։ Մենք անընդհատ ընդդեմ էինք բոլորին, առաջին նախագահի ժամանակներից սկսած մինչև 3-րդ նախագահ, ընդհանրապես երկրորդ հանրապետություն, առաջին հանրապետությունում մենք դեմ էինք բոլորին անխտիր։ Մենք որևիցե կերպ չկարողացանք վեր կանգնել մեր այդ ճղճի իրականությունից եւ ուղղակի այդ անջատված էներգիան, որը հեղափոխության արդյունքում ձևավորվել էր, այդ սպասելիքները, այդ հույսերը, մենք ուղղակի ուղղորդենք ապագա եւ հասկանանք որտեղ ենք մենք եւ ինչ ենք ուզում ունենալ եւ ինչպես պետք է ունենանք։ Եթե դուք կարծում եք, որ բոլորին պատժելով մենք կարող ունենանք այն ինչի մասին մենք երազում ենք, բնականաբար այդպես չի լինի, չէր լինի, որովհետեւ պատժենք որ մեկին 91 թվականից մինչև 2018, եւ մի հատ 2018-ից հիմա ավելացա մինչև 20 թվականը, որ մեկին պատժենք, ժողովրդից սկսած մինչև առաջի կարգի նախարարության առաջի կարգի մասնագետին, որ մեկին պատժենք, որ մեկին թողնենք։ Սա ուղղակի անիրականանալի գործընթաց է, եւ դրա համար պետք է ուղղակի առաջ շարժվել, ելի եմ ասում, պատժել խիստ իրավական հարթության մեջ, բայց ոչ թե մտնել անցյալի հարացույցի մեջ եւ անընդհատ դա փորել, այն դեպքում, երբ որ դուք ունեք տարածաշրջանային կերպափոխումներ, աշխարհակաղակական լուրջ փոխակերպումներ, այսպիսի մի մոզաիկայի մեջ ենք մենք հայտնել, որտեղ որ մեր հայացքը ուղղված էր միայն անցյալ։ Մենք կարծես թե ինչ-որ մի կոլբայի մեջ ենք ապրում, որ գործընթացները մեր շուրջը չէին ընդհանրապես տեղի ունենում եւ մենք այսպես 100%-անոց ապահովագրված ենք եւ մենք մենակ մեր ներքին գործերով ենք զբաղված։ Այն էլ ներքին խնդիրներով չենք զբաղված, որովհետեւ մենք չկարողացանք նույնիսկ գնանք ժողովրդավարացման։ Մենք բոլոր տեղերում խոսում ենք, որ մենք ժողովրդավար ենք, մենք ժողովրդավարության, բայց մենք ժողովրդավարության հետ ընդհանրապես աղերս չենք ունեցել։ Ոչ մի մակարդակում։ Միայն խոսքով ենք ասել։
Ընդդիմադիր ուժերը փաստորեն բացառում են այս պահին արտահերթ խորհրդարանական ընտրությունների անցկացումը, նրանք պնդում են, որ պետք է ժամանակավոր կառավարություն ձևավորվի եւ վարչապետի փոփոխություն լինի, ընդդիմությունը թեկնածունի եւ այդ թեկնածուն Վազգեն Սարգսյանը չէ, Վազգեն Ներողություն Մանուկյանը չէ եւ հնարավոր է վերջում մենք հասկանանք, թե որ թեկնածուի մասին է խոսքը։ Տեսեք, ես շատ երկար ժամանակ ինչ չեմ հավատում փրկիչներին, այսինքն այն ֆորմատը, որ առաջարկվում է նաև այս պայն ընդդիմության կողմից, ըստ էության կարճաժամկետ փրկիչի կերպար է, որ մարդը կգա, կկայունացնի, հետո կգնանք ընտրությունների։ Իհարկե ես կողմ եմ, որ օր առաջ իշխանությունը պետք է հրաժարական տա եւ ելի եմ ասում, որ պետք է պատասխան տա դարի հանցագործության համար, բայց փրկիչների նորից հարթակ բերել ինձ համար գոնե անընդունելի է։ Ես առաջարկել եմ մեկ ֆորմատ, մեկ նախագահի ինստիտուտի շուրջ կոնսոլիդացիան, ոչ թե նախագահի, խնդրում եմ սա տարբերենք, այլ նախագահի ինստիտուտի շուրջ, որ այս պահին գործող լեգալ եւ լեգիտիմ միակ ինստիտուտն է ըստ էության, որը թույլ կտար հավաքագրել էլիտաներ։ Եւ ոչ թե կբերենք մեկ փրկիչ, ում գործունեության հեռանկարը իրականում անորոշ կլիներ։ Ես օրինակ անձամբ չգիտեմ, եթե X մարդը լինի կառավարության, ժամանակավոր կառավարության ղեկավարը, ինչ կաբինետ է նա հավաքագրելու։ Այդ կաբինետի հավաքագրման արդյունքում ինչ գործընթացներ ընդհանրապես տեղի ունենալու եւ դրանին հաջորդող ժամանակահատվածում արդյոք երաշխավորվելու են արդար եւ ազատ ընտրությունները։ Ինձ համար հնարավոր լավագույն տարբերակը այդ էլիտաների հավաքագրման տարբերակն էր։ Եվ դրանից հետո անմիջապես ընտրությունների անցկացումը։ Հիմա փաստորեն կարծես կռիվ է գնում ընդդիմության եւ իշխանության միջև, թե ով պետք է կազմակերպի արտահերթ խորհրդարանական ընտրությունները։ Եթե վերլուծում ենք նախկինների ժամանակ տեղի ունեցած ընտրությունները, ապա քրեա օլիգարխիկ իշխանությունը փաստորեն ազատ եւ արդար ընտրություն երբևէ չի իրականացրել։ Տեսեք, այս պահին որևիցե էական տարբերություն չկա, թե ով իրականացնի ընտրությունները արդարության իմաստով, որովհետև գիշեք, ես մոտ 1 տարի, 2 տարի կլինի անընդհատ մի միտք եմ կրկնում, որ եթե այս իշխանությունը չգնաց բարեփոխումների, ինքը ստիպված է լինելու կիրառել այն մեթոդները, որի դեմ ժամանակին ինքը պայքարել է։ Գիշեք, ես սրա մասին շատ եմ խոսել։ Մենք փաստացի առնչվում ենք հենց հիմա այդ իրավիճակի հետ։ Այս իշխանությունը, եթե ինքը անցկացնի ընտրությունները, անպայմանորեն գնալու է այդ մեթոդներին։ Մյուս իշխանությունը իրականացնի, եկող իշխանությունը, անպայմանորեն գնալու է այդ մեթոդներին, ոչ թե որ նրանք այսպես կոռումպացված են եւ այլ բոլորս գիտենք ինչ համակարգ եղել կլանային միջև, հիմա կլանայինից հետո ինչ տապալված պետություն ունենք մինչև այսօր։ Մենք այդ ամենը բոլորը գիտենք, այլ ուղղակի այլ կերպ կազմակերպել այդ ընտրությունները հնարավոր չի լինելու։ Ուղղակի մարդիկ չեն կարողանալու հաղթահարել իրենց իշխանության ցանկությունները, մի կողմ դնել եւ գնալ արդար ընտրությունների, հնարավոր չի լինելու։ Մարդիկ դա արդարացնելու են որոշակի իրենց համար գոնե, որ գիտեք, մենք օգտագործել ենք վարչական ռեսուրս, որպեսզի այս նախկինները չգան իշխանության, մյուսները ասել են, գիտեք ինչ, մենք օգտագործում ենք, որ այս տապալված մարդիկ ունենալով, չգիտեմ, ամբողջի աջակցությունը նրանք եւս չվերարտադրվեն, այսինքն այս արդարացումները շարունակաբար լինելու են։ Բայց սա համակարգային փոփոխություն բնականաբար չի ենթադրում։ Այնպես որ ուղղակի միամտություն կլինի կարծել, որ այս իշխանությունը կամ գալիք իշխանությունը, թե ժամանակավոր կառավարություն ձևակերպի այն ֆորմատը, որով 17 կուսակցությունը առաջարկում է, բնականաբար կլինի միամտություն կարծել, որ որևիցե մեկի դեպքում լինելու են արդար ընտրություններ։ Տեր-Պետրոսյանը նաև նշել էր, որ հույս ունի, որ գոնե հիմա մտավորականությունը սթափեցնող կոչով հանդես կգա։ Ինչ մտավորականների մասին է խոսքը եւ ինչ կոչի սպասել։ Գիտեք, ինչ շատ երկար ժամանակ մենք մտավորականների մասին մոռացել էինք բոլորս եւ հենց այս ճգնաժամային պահերին մենք բոլորս փորձում ենք վերհանել մտավորականների եւ մենք ինքներս չենք կարող պատասխանել ովքեր են այդ մտավորականները, ինչ չափանիշների պետք է համապատասխանեն նրանք, որ լինեն մտավորական եւ ովքեր կարող են իրենց թույլ տալ այդ կոչ անելու եւ արդյոք ամենակարևորը կոչ անելը մեզ բավարար է այս իրավիճակում։ Դրա համար ես ելի եմ անդրադառնում իմ այդ առաջարկած ֆորմատին, որպեսզի մեզ պետք չէ կոչ անել, մեզ պետք է հստակ գործել։
Եվ այդ գործելու համար պետք է ուղղակի յուրաքանչյուր ոլորտից հնարավորինս անաչառ կերպով հավաքագրել էլիտաներ, ովքեր որ իշխանության, այսպես խորքային կրողներ չեն լինի երկարաժամկետ, այս իրավիճակի խնդիրները կլուծեն։ Բայց այդ հավաքագրում պետք է գնալ։ Մենք պետք է մոռանանք այլևս կոչերի մասին։ Մենք 30 տարի բոլոր մակարդակներով զբաղված ենք եղել կոչ անելով։ Արտաքին մակարդակում ենք կոչ արել, ներքինում ենք արել, բայց ոչ երբեք գործողություն չենք արել։ Մեր ամբողջ 30 տարվա քաղաքականությունը հիմնված եղել կոչերի վրա։ Մենք ունեցել ենք պետություն միայն թղթով։ Դուք թղթեր ուղղակի վեր հանեք ռազմավարություններից, մարտավարություններից, ճանապարհային քարտեզներից սկսած եւ տեսեք թե ինչ իդեալական պետություն մենք ունենք։ Կոչը այս թղթին հավասար եզրույթ է։ Մենք ունենք իդեալական պետություն ուղղակի թղթերով եւ հիմա էլ ունենք այդ իդեալական պետությունը, շատ ավելի լավ, սահմանադրությունը ավելի ժողովրդավարական է, քան Հունգարիայինը, Լեհաստանինը, օրենքները շատ ավելի ժողովրդավարական են, քան Եվրոմիության շատ պետություններինը։ Ամեն ինչ իդեալական է թղթով, բայց մենք չունենք փաստացի, այսինքն մենք պետք է կարողանանք այս միֆական կերպարից դուրս գանք եւ իրականում զբաղվենք գործով, չխոսենք այդքան շատ, չգովազդվենք այդքան շատ, կոչեր չանենք այդքան շատ եւ մենք գործենք ուղակի, որտեղ մեր ամբողջ ընթացքում մեր պետական ինստիտուտները, ինչու՞ չէ նաեւ քաղաքական դերակատարները մշտապես իրենց լեգիտիմացրել են ոչ թե տված արդյունքով, այլ որ իրենք կարողացել են լավագույն փորձը ներդնել Հայաստանում։ Ոչ մի ինստիտուտ, ես այսքան ժամանակ չեմ տեսել, որ ասի գիտեք ինչ, այս ինստիտուտը իրավունք ունի Հայաստանում գործելու, որովհետև ինքը տալիս է այս արդյունքը։ Բոլորի հիմնավորումը միայն եղել է, որ այս ինստիտուտը պետք է եւ պարտավոր է գործի Հայաստանում, որովհետև դա աշխարհի լավագույն փորձն է։ Ինձ համար որպես քաղաքացի դա ընդհանրապես էական չի։ Խնդրում եմ բերեք ինձ համար աշխարհի վատագույն փորձը, բայց դա արդյունք ինձ համար ապահովի երաշխավորի։ Եվ սա ընդհանուր աշխարհայացքային խնդիր է, մտավոր եւ, չգիտեմ, գիտականության լրջագույն խնդրեմ է սա, որ մենք անընդհատ մնացել ենք կոչեր եւ թղթերի մեջ։ Վազգեն Մանուկյանը հանրահավաքի ժամանակ նաև նշեց, որ Թուրքիան իր կատարած լկտիությունների համար պետք է պատասխան տա եւ Թուրքիայի դեմ ձևավորվող դաշինքի մաս պետք է կազմի նաև Հայաստանը։ Կարծում եք սա Վազգեն Մանուկյանի կողմից մտածված կամ ազգույշ հայտարարություն էր եւ արդեն փաստորեն ռուս-թուրքական ձևավորված, հա, այդ դաշինքի կարելի է ասել դեմ չէր այս հայտարարությունը եւ Վազգեն Մանուկյանը արդյոք չէր գիտակցում, որ թե այս կերպ վնասում է Հայաստանի շահերը, թե նաեւ դուրս է գալիս փաստորեն թե բարեկամ Ռուսաստանի եւ թե Թուրքիայի դեմ։ Տեսեք, մենք մինչեւ այսօր դեռևս չենք կարողանում քաղաքական գործընթացները ընկալել այնպիսին, ինչպիսին կա, կամ ընկալում ենք, բայց կրկին փորձում ենք պոպուլիստական տրամաբանությամբ մանիպուլացնել հասարակությանը։ Ինձ համար բավականին լուրջ սիգնալ էր այդ եզրույթների օգտագործումը, Թուրքիայի կողմից լկտիությունները։ Լկտիությունը քաղաքական կատեգորիա չի։ Թուրքիան ունի հստակ իր շահերը։ Թուրքիան գերտերություն է արդեն, որը ունի հսկայական ազդեցություն հարավային Կովկասում կամ հայկական լեռնաշխարհում, որը, ինչպես ասացի, հստակ հետապնդում է իր շահերը։ Այս բառաֆոնդը ըստ էության առաջի հերթին, երբ որ ուշադրություն դարձնեք, կտեսնեք, որ իրականում բավականին մեծ սիգնալներ է իր մեջ պարունակում։ Եվ այս սիգնալները, ես որ ասացի, դա քաղաքական կատեգորիա չէ, ինչը նշանակում Թուրքիան իր արած լկտիությունների համար։ Մենք էլի գիտեք ինչ, գնում ենք այն հարացույցը, որ բոլորը մեղավոր են բացի մեզնից։ Մենք ոչ մի կերպ չենք ուզում գիտակցենք եւ մենք լինելով էլիտա չենք ուզում հանրությանը մատուցենք, որ պետություններից ոչ ոք լկտի չի, պետություններից ոչ ոք վատը չի, ուղղակի նրանք գիտեն իրենց ազգային, հանրային եւ պետական շահը, իսկ մենք չգիտենք։ Մենք ոչ մի կերպ դա չենք ուզում գիտակցենք եւ դրա համար մենք միշտ անվանարկում ենք մյուսին, պետություններին, սա լկտի է, սա քրիստոնյա չէ, սա վատն է։ Խնդրեմ դուք էլ եղեք շատ վատը, եղեք ծայրահեղ վատ։ Պայմանական եմ ասում, եղեք մարդատյաց, բայց պահպանեք ձեր ինքնությունը, ձեր տեսակը, ձեր պետությունը, ձեր հասարակությունը, երաշխավորեք նրա անվտանգությունը։ Այս էմոցիոնալ վիճակը
իրականում խոսում հենց ռազմավարական տեսլականի բացակայության մասին։ Ես եթե լինեմ խոսք ասող հանրության առաջ, ես անկեղծ եմ ասում, ես կարող չհավակնեմ այսպես զանգվածներին ուղղորդելու այդպես ցանկությանը, բայց ես կասեմ ճշմարտությունը։ Կասեմ, գիտեք, ինչ դրա մեղավորը ոչ դուք եք, ոչ ես եմ, ոչ մնացածն է, մենք բոլորս ենք դրա մեղավորը։ Թուրքիան լկտի չի, Թուրքիան բավականին հզոր, ուժեղ, կայացած եւ իր սեփական շագիտակցող պետություն է։ Ադրբեջանը եւս, մնացած եւս եւ ոչ թե տարիների ընթացքում 30 տարի մենք միշտ փնովել ենք ադրբեջանցիներին, ասենք նրանք ամենաանգրագետ ժողովուրդն են, նրանք ոչխարներ են, նրանք էս են կերնենք եւ 30 տարի հետո մենք տեսնում ենք իրականում ովքեր էին ոչխարները։ Փնովում ենք նաեւ պատերազմի 44 օրերի ընթացքում։ Բոլոր 44 օրերի ընթացքում մենք ասում ենք, ձեզ տեղեկատվություն չեն հասնում, բայց արդյունքում պարզվեց, որ մենք տեղեկատվություն ընդհանրապես չունենք։ Մենք այս իրավիճակից, այս ամբարտավան վարքից պետք է կարողանանք դուրս գալ։ Ես ինչի համար այդ բառի վրա կենտրոնացա, գոնե ես որպես անդիմության թեկնածու եւ տեսնեմ ինչ որ մենք ես կուզենամ որ ինքս հարացույցը մերժի դուրս գա այդ էմոցիոնալ վիճակներից որ այլ պետությունները խուժան են, լկտի են, մնացածն են։ Ես գոնե դա որպես քաղաքացի պետք է տեսնեմ։ Բայց ելի եմ ասում, սա չի ենթադրում որ ես աջակցում որ իշխանությունը օր առաջ պետք է լքի եւ պատասխան տա դարի անցագործության համար։ Ինչու 44 օր մեզ ստեցին։ Այսօր հասարակությունը հարցեր ունի, որի պատասխաններն ուզում է ստանալ, բայց այդ պատասխանները կարծես ուշանում է։ Մենք որպես հասարակություն իրավունք ունենք ճշմարտությունն իմանալու։ Շատ մեծ հարցական է, թե մենք մինչև հիմա այս տեղեկատվական դարաշրջանում ինչպես չենք կարողանում շատ հարցերի պատասխաններ իմանալ։ Դրա համար այս ամբողջ գործընթացի մեջ ես տեսնում եմ նաև որոշակի միտում։ Ես թույլ տվեք չմանրամասնեմ, թե ինչ միտում եմ տեսնում, բայց այն իրավիճակը, որ մենք այս տեղեկատվական դարաշրջանում այսպես բլոկադայի մեջ ենք տեղեկատվական, եւ մենք շատ ավելի շատ տեղեկատվություն ենք ստանում թեկուզ մեր բարեկամների ցանոթների միջոցով, բայց այդ տեղեկատվությունը կարծեք թե անհասկանալի տարբերակով դուրս չի գալիս տեղեկատվական դաշտ, սա եւս կասկածանքների տեղիք է տալիս։ Եվ մենք ինչպես ես մի քանի անգամ նշել եմ, մենք այդ 44 օրյա պատերազմը ինչքան է ցավոտ լինի, ես սա ռացիոնալ կերպով բավականին երկար հիմնավորել եմ, մենք ուղղակի ավելի ճիշտ իշխանությունը գնացել է այդ երկարաժամկետ պատերազմին, որպեսզի նա ըստ էության փրկի իր անունը, որ ես դավաճան չեմ եւ ես տվել եմ այդ հողերը պատերազմի միջոցով այլևս հնարավոր չէ պահել, եւ երկրորդը պահելու իշխանությունը։ Եվ եթե այն իշխանությունը, որը գնացել է այս ճանապարհով փրկելու համար իր անունը եւ իր իշխանությունը, դուք իրականում կարծում եք, որ նա վերջնագրին այսպես շատ հեշտ արձագանքելու է, եթե նա վերջնագրին արձագանքող լիներ, հաստատ պատրաստ չէր լինի 4000-ից ավել մարդ զոհաբերեր։ Ես սա ասում եմ ուղղակի, ես ոչ թե ասում սա էմոցիոնալ, ես պատրաստ եմ բոլոր հարթություններում սա հիմնավորել, բոլոր հարթություններում, որ այս պատերազմը կամ այդ զոհերը ուղղակի ընտրություն էին եւ ոչ թե չհաշվարկված քայլերի հետևանք։ Սրանք հստակ ընտրություն է եղել։ Եղել են երկու տարբերակներ՝ զոհաբերել սա կամ սա։ Իշխանությունը ընտրել է զոհաբերել սա, բայց չիմանալով որ արդյունքում ինքը ամբողջն է զոհաբերում եւ ոչ կարողանալ է պահպանել իշխանությունը եւ այդ 5000 զոհը մնալու են անմիջականորեն իր պատասխանատվության վրա։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, զրուցում էի քաղաքագետ Սուրեն Պետրոսյանի հետ, հետևեք մեր եթերին, կհանդիպենք առայժմ։